Sankt Petersburgum ձերբակալվել է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրենի նախկին տեղակալ գնդաբեդ Բորիս Ավաքյանը։ Ռուսական ԶԼՄ-ները հայտնում են, որ Ավաքյանը մանկսանենգության գործով հետախուզվում էր ռուս իրավապահների կողմից։ Նշվում է, որ նա անհասկանալի ճանապարհով է հատել Ռուսաստանի Դաշնության պետական սահմանը։ Ըստ լրատվամիջոցների, Բորիս Ավաքյանը նախորի երեկոյան գտնվել է Պետերբուրգի ռեստորաններից մեկում։ Նրան մոտեցել են Պետերբուրգի անվտանգության դաշնային ծառայության աշխատակիցները։ Հաղորդվում է, որ Ավաքյանին ձերբակալել են, տեղափոխել Պետրոգրադի շրջանի ոստիկանություն։ Նյութի աղբյուր առաջին AM. Խաղապահ զորքերի ներկայացուցիչները մի երկու բաժակողուց հետո սկսում են խոստովանել, որ սկզբում իրենց ասել էին, որ պետք է Արցախ գային 2020 թվականի հունվարին։ Մարդու իրավունքների խախտումը 44-օրյա պատերազմի ընթացքում զեկույցի ներկայացման ժամանակ այսօր նշվեց, որ Արցախի դեմ պատերազմը նախորդ պլանավորված էր։ Վերադարձ դեպի դիզակ ՀԿ գործադիր տնօրեն Մարգարիտա Քարամյանը իր ելույթում ասաց, որ այդ պլանավորմանը մասնակից է եղել նաև Ռուսաստանը։ Արցախում ներկայում տեղակայված ռուսական, այսպես կոչված խաղապահ զորքերի ներկայացուցիչները մի երկու բաժակողուց հետո սկսում են խոստովանել, որ սկզբում իրենց ասել էին, որ պետք է Արցախ գային 2020 թվականի հունվարին, հետո արդեն հունիսին։ Այսինքն այնպես չէ, որ միայն Թուրքիան է պատրաստվել այս պատերազմին և հավաքագրել վարսկաններին, ռուսներն էլ էին պատրաստվել։ Այսինքն սա համաձայնեցված պատերազմ էր և ոչ այնքան Թուրքիան ու Ադրբեջանը ինչ որ նպատակներ ունեին, այլ սա ռուսական նպատակ էր, որովհետև Ռուսաստանը ուզում էր իր զորքը մտցնել Ղարաբաղ դեռ 2013 թվականին։ Ուղղակի իրենք միջազգային ոչ մի իրավունքով չկարողացան դանել, ձևը գտան, ուղղակի թուրքերի հետ պայմանավորվեցին։ Թուրքերը եկան մեզ այնտեղից հանեցին, որ իրենք մտնեն Արցախ։ Չեմ կարող պնդել, բայց հիմա հավանաբար ռուսները մեր ֆակտորն են օգտագործելու, որ հադրութիները ուզում են վերադառնալ, որ էլի իրենք կան որպես խաղապահներ ու արդեն տեղակայվեն Հադրութում։ Այսինքն մենք քաղաքական ֆակտորն էլ պետք է ուսումնասիրենք, որպեսզի հասկանանք, ինչ ձևով խոսենք աշխարհի հետ և ինչի կարող ենք հասնել, ասաց Մարգարիտա Քարամյանը։ Նյութի աղբյուր Լրագիր AM. Ալիևը ծուղակում, թե ծուղակ Հայաստանի համար։ Լաչին ու այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքը նույնացնելու Ալիևյան հայտարարությունը Հայաստանում շարունակվում է լինել լայն քննարկման առարկա։ Այդ քննարկումներում հաճախ է առաջ քաշվում միտքը, որ Լաչին ու Զանգեզուրյան միջանցքը հավասարեցնելու պարագայում պետք է հավասարեցվի նաև Արցախի ու Նախիջևանի կարգավիճակները։ Սա միանգամայն տրամաբանական հակափաստարկ է, բայց ունի թերևս առավել հանգամանալից դիտարկվելու կարիք, թե արդյոք կան այստեղ խութեր կամ կարող են լինել այդպիսիք։ Ի վերջո Ալիևը Բրյուսելում արել է հայտարարություն, որը չի հաշվարկել և խաղաքարտ է տվել հայկական կողմին, իրեն դնելով ծուղակում, թե Ալիևի հայտարարությունը միանգամայն հաշվարկված է և ծուղակ կարող է լինել հայկական կողմի համար։ Եթե հայկական կողմը առաջ է քաշում փաստարկ, որ Լաչինի միջանցքի և այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի միջև չպետք է լինի տարբերություն, ուրեմն տարբերություն չպետք է լինի Նախիջևանի և Արցախի կարգավիճակների միջև։ Արդյոք այդտեղ չկա Զանգեզուրյան միջանցքի Ալիևյան նորակարգի, այսպես ասած, լեգիտիմացման վտանգ։ Ըստ էության, եթե բերվում է հայկական այդպիսի տրամաբանությամբ հակափաստարկ, ապա գործնականում ստացվում է, որ առաջ է քաշվում տարածքային փոխանակման տրամաբանությունը, որը եղել է մոտ 2 տասնամյակ առաջ։ Իհարկե, կարող են լինել դետալային տարբերություններ, սակայն ընդհանուր առմամբ տրամաբանությունը փաստացի վերադառնում է Արցախյան հարցի լուծման, Հայաստանի և Ադրբեջանի միջև տարածքային փոխանակման տրամաբանության կետին։ Այդ կետում եղել են Ռոբերտ Քոչարյանն ու Հեդար Ալիևը Քիվեստյան գործընթացում, ինչը սակայն չի դարձել իրականություն։ Ալիևի հայտարարությունը միտված է գործընթացը այդ կետ վերադարձնելուն, երբ արդեն Ադրբեջան է, այսպես ասած, հաղթող կողմի կարգավիճակում։ Հայկական կողմը պատրաստ է վերադառնալ այդ կետին Հայաստանի և Ադրբեջանի միջև տարածքային փոխանակում։ Չէ՞ որ գործնականում հենց այդ կետում է սկսել խեղվել Արցախյան հարցի տրամաբանությունը ու ընթացքը պտտել ադրբեջանական դիրքորոշումների ջրաղացը։ Նյութի աղբյուր առաջին AM.